Քայլերը որոնք են դիմելու համատրականդատանի ուղղությամբ քարտի քայլերը, ասկայն ժողովի ինչ քարտի հարկերի եւ քայլերի արդյունքի այս պահին, որը մենք ընդառանցում ենք ցանկանում համատրականդատանի հետ կապված առաջիկայում այսօր հենց ունենում ենք համատրականդատությունը, որը ընդհանրում է եւ կորոշի հաջորդ քայլերը։ Իհարկե նախանշված են մագիտված են այն քայլերը, որոնք պետք է ընթանանք, բայց կկարողանան այդ մասին հրապարական խոսել միայն մարտական ստացի։ Դատելով Պարոն Միրզանի հայտարարությունից կարելի է ենթադրել, որ արդեն կա տարբերակ կամ մի քանի տարբերակներ, որոնք պետք է քննարկել, հասկանալ, որ ավելի հարմար է իրականը։ Այո։ Ճիշտ վճռական է։ Այո, մենք իշխանությունը համանդրական դատանը այսպես ասած հարցերը լուծելու մենք ունենք, ինչպես դուք նշեցիք, մենք ունենք մշակած մեր քայլերի համար մի քանի տարբերակ, որը քննարկելու ենք համակցությունը, եւ այո, կորոշենք համատեղ, թե ինչ ընթացքով։ Այսինքն խորհրդարանը հստակ որոշել է լուծել ճգնաժամը համանդրական դատարանի շրջաշարներով, որ Բայա Գրիգորյանի նամակից հետո կարծես թե արձագանք չկա, այո, քննարկումների փուլին հիմա վաստորեն վճռական որոշում կառուցել ճգնաժամը։ Մենք բոլորսսեցինք ազգային ժողովի նախագահի հայտարարությունը, եւ այդ առումով, քանի որ առնչվում է հենց հայտարարությունը, եւ նաեւ ամբողջ ազգային ժողովի, ես զերծ կմնամ որևէ մեկնաբանություն կամ հայտարարություն անելուց։ Իսկ իմ քայլը խմբակցան անունից, իհարկե, իսկից հետո ասում է, որ եթե իրավական ճանապարհով առաջնորդվելու լինենք, այդ հարցը որևէ կերպ թեկուզ նույն խորհրդարանը չի կարողանալ լուծել։ Այս պարագայի որոնք են ճանապարհները, այս արդյոք անիրավական են, ոչ իրավական։ Մենք նշել ենք, որ հավատարիմ ենք բացառապես իրավական ճանապարհով առաջնորդվելու գործընթացին եւ շարժվելու այն օրենսդիրի լիազորությունների դիրքում գործունեցող գործիքակազմով։ Այնպես որ ոչ իրավական ճանապարհը մեզ համար ընդունելի չէ եւ բնականաբար միայն իրավական ճանապարհ։ Դիկի մակուց ինչու մինչեւ այժմ ավելի վաղ հստակ քայլեր չէին ձեռնարկվում, այսինքն թողնված էր որպեսզի համանդրական դատարանն ինքը փորձի այսպես որոշակի քայլեր ձեռնարկել, ինչի համար է հիմա դե իհարկե ամենաճիշտ ճանապարհը տվյալ պարագայում այն է, որ դատաիրավական համակարգում փոփոխությունները հենց ներսից տեղի ունենան։ Ինչու ենք հիմա ներկայացնում, որովհետև հիմա ենք նպատակահարմար գտնում դա անել։ Իսկ արդյոք ճանապարհը այդ նույն բաղաժամ կենսաթոշակի անցնելու առաջարկն է համանդրական դատարանի դատավորներին, թե կա նաև այլ փոփոխություն առանց մեկնաբանության այս բանը։ Լավ, օրակարգում միայն դա է լինելու, այդ հարցն է լինելու նիստի օրակարգում։ Հիմնական հարցը դա է, եթե ժամանակային սահմանափակում ունենք, եթե հասցնենք այլ հարցերն այնպես կքննարկենք նաև պատգամավորների առաջարկով, եթե ոչ, ապա միայն դա։ Նկատում եմ Ամուսարի հետ կապված ստորագրահավաքին Բարգավաճ Հայաստանի միանալուց այս պահին օրակարգում միայն սահմանափակման դատաիրավական համակարգի հարցն է, եթե ինձ համար։ Եթե ժամանակ լրացուցիչ ունենանք, ապա կքննարկենք։ Բարգավաճ Հայաստանից ասացին, որ ձևաթուղթը այդուհանդերձ ուղարկել են ձեր խմբակ ցություն, հնարավոր է արձագանք ընդհանրապես չլինի դրան։ Ոչ, իհարկե արձագանք։ Իհարկե անպայման արձագանք ունենք, բայց կարձագանքենք միայն խմբակցությունով ընդհանուր դիրքորոշում ունենալու։ Դիկի ամկետային համանախագահներ չկան։ Մենք կաշխատենք ամեն դեպս, որ մինչև որ վերջ ունենանք որևէ դիրքորոշում, կաշխատենք, բայց չեմ կարող վստահ լինել, որ դա կլինի հենց այսօր, բայց այն, որ Բարգավաճ Հայաստան խմբակցության առաջարկին մեր կողմից արձագանք կլինի, դա միանշան։ Թույլ տվեք այնուամենայնիվ խմբակցության դիրքորոշումը ներկայացնել, ինչ վերաբերում է լուծմանը կամ լուծումների տարբերակներ։ Մեկ օրինակը կարելի է ներել։ Ոչ, այս պահին չեմ կարող, որովհետև իսկ Քոչարյանի պատմով դիտի մակուս պատահական է, որ Ռոբերտ Քոչարյանի տատը վաղն է լինելու եւ ԱԺ նախագահի մարտակով կարևոր օր։ Ես քիչ առաջ արդեն նշեցի, որ հայտարարությունն արվել է այն ժամանակ, երբ ազգային ժողովը դրա նպատակահարմարությունը գտել է, որ հենց այս պահին է պետք նպատակահարմար է այս պահին անել հայտարարություն։ Շնորհակալություն։ Պետք է մակուց մի հարց, եթե այդ հայտարարությունը, եթե ի վերջո այդ դիրքորոշումը լինի ազգային ժողովի կողմից, ի՞նչ է դեպքում։ Եկեք նախ հասկանանք մասնավորապես քայլի խմբակցությունը, ինչ է որոշում եւ հետո հետեւանքներ կարող ենք կարող ենք բոլոր խմբակցությունների դիրքորոշումների ինչ որ այս պահին առանց մեկնաբանության։